Բարի երեկո, սիրելիներս։ Ну что же, мы с вами находимся на самой замечательной передаче. Это 21 ТВ, естественно. И потрясающая, классная, просто фантастическая программа «Տոնդ շնորհավոր»։ Բայց արդեն ոչ թե Դինա Ակոպովնայի հետ, այլ Մարիա Կարենովնայի հետ։ Իսկ այժմ մենք կդիտենք տեսահոլովակ։ Էս ի՞նչ ա, էս ի՞նչ աթոռ ա, էս ի՞նչ կրեսլո ա։ Խնդրում եմ, մի հատ պրոդյուսերին կկանչենք, մի հատ ստոպ տվեք, ես հիմա չեմ նկարվում, պրոդյուսեր կանչեք, հա։ Իմ համար խնդրում եմ, նոր բազմոց, նոր ամեն ինչը պետք ա նոր լինի։ Էս սեղանի վիճակը ի՞նչ ա, էս ի՞նչ ծաղիկներ են։ Даже հոտ էլ չի գալ ինձ թվում ա։ Շպրտեք էլի, նորմալ բաներ բերեք։ Վերջապես ես եմ եթերում։ Սերը սիրուն է դարձնում ամեն օրը, ես քո Կապանն եմ, դու իմ Վանաձորը, չի մարելու սիրո մեջ կրակը, ես քո Ջերմուկն եմ, դու իմ Աշտարակը, սեր է տարվա ամեն մի ամիսը, ես քո Սպիտակն եմ, դու իմ Վարդենիսը, Էջմիածինն է մեր խաչն ու հավատը, ես քո Աբովյանն եմ, դու իմ Արարատը, ես քո Գյումրին եմ, դու իմ Երևանը, ես քո Արցախն եմ, դու իմ Հայաստանը, ես քո Խուստուփն եմ, դու իմ Արագածը, ես քո Առավոտն եմ, դու իմ Լուսաբացը, ես քո Տաթևն եմ, դու իմ Նորավանքը, ես քո հոգին եմ, դու էլ իմ կյանքը, սերը սիրուն է դարձնում ամեն օրը, ես քո Թալինն եմ, դու իմ Ծաղկաձորը, չի մարելու սիրո մեր կրակը, ես քո Գավառն եմ, դու իմ Ագարակը, սեր է տարվա ամեն մի ամիսը, ես քո Արմավիրն եմ, իսկ դու իմ Գորիսը, սերն է երգում մեր ջանն ու հաջանը, ես քո Տաշիրն եմ, դու իմ Դիլիջանը, ես քո Գյումրին եմ, դու իմ Երևանը, ես քո Արցախն եմ, դու իմ Հայաստանը, ես քո Արաքսն եմ, դու իմ Որոտանը, ես քո Այգեպանն եմ, դու իմ Բուրաստանը, ես քո պայքարն եմ, դու իմ հայրենիքը, ես քո լեռներն եմ, դու իմ հարսանիքը, սերը սիրուն է դարձնում ամեն օրը, ես քո Սիսիանն եմ, դու իմ Մեծամորը, չի մարելու սիրո մեր կրակը, ես քո Սևանն եմ, դու իմ Ճամբարակը, սեր է տարվա ամեն մի ամիսը, ես քո Մեղրին եմ, իսկ դու իմ Մասիսը, սերն է լցնում մեր տունն ու օրանը, ես քո Ջավախքն եմ, դու իմ Ապարանը, ես քո Գյումրին եմ, դու իմ Երևանը, ես քո Արցախն եմ, դու իմ Հայաստանը։ Ես քո Արցախն եմ, դու իմ Հայաստանը։ Դե ինչ, հարգելի հեռուստադիտողներ, այ հիմա ես կարող եմ ասել բարի երեկո բոլոր նրանց, ովքեր անդավաճան հետևում են 21 TV-ին և վայելում են «Տոնը շնորհավոր» Դինայի հետ նախագիծը։ Ես չգիտեմ դուք մի պահ ինչ ապրեցիք, բայց իմ ամբողջ ներսը խառնվել էր իրար։ Ես արդեն պատկերացում կազմեցի, թե բլոգերները հենց հիմա ինչ են անելու, արագ մտածելու են, տեսնես տնօրենը հեռացրել է Ակոպովնային ու որոշել են Մաշան լինի նրա փոխարեն, բայց ամենակարևորը, որ իմ ընկերուհին կարողացավ այնպես անել, որ ես ինքս էլ հավատացի։ Մաշ ջան, ողջույն։ Здравствуй, Դին ջան։ Ես չգիտեմ ոնց եմ պատկերացրել, ինչ եմ արել, բայց դու գիտես, ես ամսից ավել սպասում եմ, որ դու իմ մոտ գաս։ Ու ամեն բան անում է, ասում է, ես չեմ կարող Մաշայի դերասանական տաղանդը ինձ մոտ, կներեք, չօգտագործել։ Մաշ, լավ էր այստեղը, նեղ էր, չէ՞, մի տեսակ։ Նեղոտ էր, հա։ Դրա համար ես շատ հանգիստ սրտով զիջում եմ քեզ քո բազկաթոռը։ Մաշ, դու ոնց հասկացա, նեղվում ես դեռ հայերենից։ Այլը որ հա, բայց հա, ուզում եմ ներողություն խնդրեմ, մեկ-մեկ ռուսերենի կանցնեմ, երբ կամերա չկա, ես շատ հանգիստ խոսում եմ հայերեն։ Երբ որ կամերան միանում է, ես սկսում եմ ամաչել իմ հայերենից, իմ ռուսական ակցենտից ու մինչև հիմա հա, այդ վախը կա։ Մաշ, մի հարց էլ տամ, նոր անցնենք բուն թեմային։ Փաստորեն ո՞ւմ ես քլաբում դու տեքստերը լուրջ սովորում ես հայերենիդ համար։ Իհարկե։ Ու եթե բոլորին 2-3 օր է հերիք որ սովորեն տեքստը, ես խնդրում եմ ինձ մի քիչ շուտ ուղարկեն, հա, ինձ համար դա խնդիր է։ Շատ լավ, բայց քո շրջապատը ամբողջը տենց Սամվել Գրիգորյանն է, չէ՞, քո կողքը կանգնած։ Իմ կողքը շատ շատերն են կանգնած, բայց իրոք շատ դժվար է, երբ դու մտածում ես ռուսերեն, շատ դժվար է անցնել հայերենի։ Բայց նորից եմ ասում, երբ որ կամերա չկա, ես շատ հանգիստ խոսում եմ։ Շատ լավ, հույսով եմ չեք նեղվի Մաշա ռուսերեն, որովհետև էլ է սիրուն իրա մոտ ստացվում։ Մաշ, ես ինձ մոտ տաղավար հրավիրում եմ այս մինչև մեկ ամսվա ընթացքում, հասկացար, ազդեցիկ կանանց։ Ինձ բոլորը ասում էին կանանց, եւ շատերն ասում էին, Ձինա, Women's Club-ից ունես հյուր, ասում էի, Եվ չգիտեմ ինչու բոլորը սպասում էին, որ ինձ մոտ պետք է լինի Լիլի Մորտոն։ Իսկ ներողություն եմ խնդրում իմ բոլոր գործընկերուհիներից, նրանցից, որովհետև մեկը մյուսի յուրովի լավն են։ Հա, Women's Club-ի մասն է խոսքը։ Ես ընտրեցի Մաշա Մատվեևային, որովհետև ինքը ինձ համար գրեթե բոլոր տարիների ամենաազդեցիկ դեմքն է։ Ես քեզ շատ սիրում եմ, գիտես։ Спасибо большое, Ձին ջան, իրոք շատ շնորհակալ եմ, շատ ուրախ եմ, որ եկա քեզ մոտ։ Լիլին ցավոք չէր կարա գա, որտեվ բնակվում է Միացյալ Նահանգներում։ No։ Այո, բայց ինձ թվում է, եթե Լիլին լինի Հայաստանում, էլի մեծ սիրով քեզ մոտ կգա։ Ես շատ ուրախ եմ, որ այսօր այստեղ եմ, շատ հետաքրքիր ֆորմատ էի մտածել։ Ես ավելի շատ, ճիշտ ասած, ավելի երկար այդ ամեն ինչը կխաղայի, պրոստը հասկանում եմ, որ ժամանակի խնդիր ունեմ։ Որովհետև ինձ ավելի հաճելի է քեզ հիմա որպես կին բացահայտելը։ Մի քանի հարց, որը հատուկ քեզ համար է, Մաշ։ Եվ հարցեր կան, որ ես ընդհանրապես այս հարցը տալիս եմ շատ կանանց։ Ես չեմ սիրում մի արտահայտությունը, որը շատ-շատ են անում ու ոչ մի ձև մեր լեքսիկոնից դուրս չի գալիս, այն որ ասում է, դե ինքը տղամարդ կին է։ Այդ տղամարդ կին բառի մեջ չգիտեմ ով ինչ է հասկանում, բայց եթե հիմա սենց նայում եմ, մենք կանայք ավելի շատ տղամարդկային թեմաների մեջ ենք, քան տղամարդիկ։ Мужчины, простите, но это так. Այո։ Ես մտածում էի, որն է տղամարդ կինը, որ դուռը կինն է բացում, տղամարդը նստում է, հացի կինն է, ես տենց խորացել էի, քո համար տղամարդ կին, այդ բառակապակցության տակ ինչ կա։ Женщина, которая принимает решения. Եթե ընտանիք է, հա, ընտանիքում в основном որոշումները կայացնում է տղամարդը։ Իսկ կինը на второстепенных ролях։ Շատ հաճախ է դա լինում, к сожалению։ Ինձ համար տղամարդ կինը այն կինն է, որ ամեն ինչը իր ուսերին է եւ ինքն է ամեն ինչ որոշում։ Վաստակում նաև։ Նաև վաստակում։ Սկզբում վաստակում, հետո որոշում։ Այդ ավելի կարևոր է։ Կներեք։ Շատ լավ, վերջերս ինձ այնց ասում են, Ձինա, մի քիչ շատ ես դու տղամարդկանց ճնշում։ Չէ, մարդ, ես առօրյայից եմ խոսում, ես չեմ ճնշում։ Կան, չէ, մեր շրջապատում, բայց տես տղամարդիկ։ Ցավոք սրտի, այո։ Վերջացավ։ Իսկ ի՞նչը կարող է հունից անել Մաշա Մատվեևային։ Жестокость, обман, хамство, наглость։ Իսկ քո շրջապատում այդ թեմաները շատ են լինում։ Լինում են ու ես այդ մարդկանցից չեմ, որ կլռեմ։ Հա։ Չեմ կարող։ Շատերը կա, որ մտածում են, լավ, թող անցնի գնա, անջատեմ, ես չեմ կարող։ Более того, գիշերները ես ինքս ինձ արգելում եմ ինչ որ կայքեր մտնեմ, որովհետև մեր կողքի պետության ոչխարների հետ սկսում եմ կռվել։ Ու ինքը, հա, ու ինքս ինձ ասում եմ, մեծ կին, в принципе, գրագետ կին, ինչ ես իրանց մակարդակին իջնում, բայց որ կարդում եմ, չեմ կարողանում ինձ զսպել, ни в коем случае, ու սկսում եմ, դե, поскольку, в принципе, իրանց կուլտուրային ծանոթ եմ, այսինքն отсутствие культуры, да, то есть եթե մենք ասում ենք, խոսում ենք մեր կողքի պետության մասին, то միակ մարդը, ում կարող ենք ասել, դա Մուսլիմ Մագոմաևն է, всё։ Հա, համաձայն եմ։ իրանց մոտ ինձ թվում է դրանով վերջակետը։ Հա։ Ու երբ որ իրանք սկսում են էս մեր երգն է, էս մեր երաժշտությունն է, սա մերն է, դա Երևանը մերն է, տա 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 տա, всё, գնաց։ Ու ինքս ինձ ասեմ, ինչ ես այդ բան անում, հետո գիշերը չեմ քնում, նեղված եմ, կատաղած եմ, բայց երբ որ հասկանում եմ, որ մի գոնե մի 2-3 հոգու տեղն եմ դրել ու իրանք всё, заткнулись, ասում եմ, всё, миссия выполнена։ Հանգստանում ես փաստորեն։ Մաշ, բացահայտում է հիմա Մաշ։ Շատ լավ։ Մաշ, իսկ դու քո ներքին ձայնին լսում ես։ Օ, չեմ մտածել դրա մասին։ Այսօրվանից կմտածեմ, քեզ կպատմեմ, լսում եմ թե ոչ։ Հա, ինձ թվում է երևի այսօր էս տեղը չգնամ, տենց թեմաներ չի լինում քո մոտ։ Չէ, ճիշտ ասած։ Մեծ կնիկ ես էլի, արդեն մտածել թեմա։ Գիտես, поскольку ես ահավոր վախենում եմ թռիչքներից, մտածում եմ կարող է, այ այս նշանը ասում է դրա մասին, որ ես չպետք է թռնեմ, բայց մտածում եմ, могу рассказать, վերջերս թռել էինք Մոսկվա ու արդեն պետք է թռնենք հետ Երևան ու հետաձգվում է ռեյսը։ Ու վերջապես մենք հասանք всё-таки аэропорт ու ես հարցնում եմ ռեգիստրացիայի տեղը, ինչեր ձգձգվում, ու ինձ ասում են над Северным Кавказом был смерч։ Հա։ Ու ես ասում եմ, ես չեմ նստելու սամարը ինքնաթիռ, բայց ուրիշ ճար չունեի, ասի լավ, ինչ լինում է թող լինի։ Ու հասկացա իհարկե դա абсолютно ոչ իր, հա, не нужно было на это обращать внимание, բայց на самом деле самолёт полетел в, как это сказать, даже по-русски не знаю, как сказать, он облетел вот этот вот момент, да, мы летели достаточно долго, но, оказывается, этот СМЕРШ был просто абсолютно правильное решение принял капитан корабля։ Շատ լավ։ Մաշ, ինձ հետաքրքրում է, երիտասարդ տարիքից սկսած կա մի իր, որ քեզ հետ մեծանում է ու դու պահում ես։ Ունես։ Կա մի իր, մեկը իմ հետ չի, հիմա Մոսկվայում է, դա իմ պապիկիս նվիրած արջուկն է։ Լուրջ ես ասում։ Այո, այդ արջուկը ինձանից երևի մի 2 տարի է փոքր։ Розового цвета, շատ սիրուն արջուկ է, Գերմանիայից բերված։ Ու շատ-շատ խաղալիքներ ունեի ու արդեն մեծ հասակում հավաքում էի փափուկ խաղալիքներ, բոլորը նվիրեցի։ Հա։ Բոլոր խաղալիքները բացի այդ իմ արջուկից։ Արջուկը շկաֆիս մեջ նստած է, Իսկ սպասում է։ Երևանում։ Երևանում էլի նորից պապիկիս նվիրած ռամոչկա, շրջանակ, հա, ճիշտ եմ ասում, շրջանակ։ Ոնց էլ հիշում ես, Մաշ։ Լավ, իսկ ամենաշատը ինչից է վախենում Մաշան։ Ասել եմ շատ անգամ մահից։ Հա։ Իսկ դու պատկերացնում ես այդ թեման։ Չէ, էլի։ Ես գիտեմ, որ ունեմ, ես ու դու ունենք մի ընկեր, որ լուրջ շեղվածություն էր ստացել այդ թեմայից, մահ թեմայից, ասում դու հիմա մտածի ոչ թե մահանալուց, մտածի ծերանալուց։ Դու որ ծերանաս, ավելի վատ է լինելու։ Այդ մահը գալու է, մենք չենք զգալու։ Հիմա ինքը արդեն այդ թեմայով է մտածում, ես այսօր ծերացած եմ երևում, թե չէ։ Որովհետև ես ինձ թվում է, լիքը թեմա ունենք էլի մինչև մահ մտածելը Մաշարի։ Մաշան կադրից դուրս վաստակավոր մամանյա է։ Վաստակավոր չէ, վաստակավորը կարծեմ երեք Չէ, ինձ երեխայից համար այն է վաստակավորը, ով լուրջ զբաղվում է մամայությամբ։ Ну, այդ վաստակավոր նաև, այո, շատ են ասում, ասում են, որ մի 5-6 հատ երեխա ունի։ Չէ, կարա մի հատ ունենա, բայց նենց պահի, չէ։ 5 րոպե առաջ, մինչև հաղորդումը սկսելը, զանգում ես մի Արտյոմ, շոկ է, կուրտկա կարաս չհագնես, ժիլետ կարաս չհագնես, հա, այդ ամեն ինչը։ Քանի տարեկան է Մաշ։ 14 կլինի հուլիսին։ Եկա տղա, էլի, դու մինչև հիմա այդ մամաշա փաստորեն ճիշտ եմ ասում, էլի։ Իսկ բնավորությամբ ում ա նման։ Տղերքը միշտ մամային է նման լինում, բայց Չէ, ինձ թվում է Արտյոմը ինձ նման չի։ Չէ։ Ինձ թվում է Արտյոմը ավելի շատ պապիկին է նման երևի։ Այսինքն даже չգիտեմ ում ա նման, բայց չէ, ինձ նման չի։ Բնավորության մասին է խոսքս։ Ինքը ահավոր բարի է, ահավոր։ Ես էլ եմ բարի, բայց ինձ թվում է ես այդքան բարի չեմ, ինչքան Արտյոմն է բարի։ բարիությունը, չգիտեմ, չէ, տատիկին է երևի բարիության, չգիտեմ։ Իսկ այն շրջանը եկել է, որ արդեն ասի, մամ, այս շորը պիտի չհագնես։ Ես չէ, իմ հետ այդ խնդիրը չկա, ես ինչ ուզեմ, ուզենամ կհագնեմ։ Իսկ ինքը այո, ես գնում եմ, ինձ թվում է, որ դա շատ սիրուն է և մոդայիկ։ Ճաշակը։ Я это не надену։ Հա, ճաշակ ունի արդեն, փաստորեն, այդ մի բանը չես կարող անել։ Հույսով եմ հարս ընտրելուց նորմալ կլինի, Մաշա, սկիզբությունդ չես առաջի մտցնի, տենց, որ Ես էլ եմ հույսով։ Իսկ դու քեզ կիսուրի կերպարում պատկերացնում ես։ Դա, հա։ Ոնց կլինես, Ինձ թվում է ուրախ կլինեմ, ուրախ կիսուր կլինեմ, պրոստը կարևորը լավ աղջիկ լինի, մնացածը ինձ թվում է շատ, Ոնց որ շատ խորացանք։ Я буду хорошей свекровью, доброй и дружелюбной։ Շատ լավ։ Հիմա խոսենք Մաշա Մատվեևայի մասին, որպես նաև արտիստկա։ Չեմ վախենա այդ բառից ասելուց։ Մաշան օրվա մեջ քանի տեղ է աշխատում։ Երեք։ Ու դու քեզ լավ ես, չես զգում։ Այո։ Որ մեկն էլ լինի, էլի կընդունես, չէ՞, Այո։ աշխատում։ Ես որ ասում եմ, այդ որ ասում եմ, որն է կին տղամարդ, էս կարգավիճակն է։ Մաշ, իսկ սիրում ես փոփոխություններ, որ հոգնել ես, էլի ուզում ես մի հատ նոր բան։ Скажем так, ես չէի ուզենա, որ այն երեքը անհայտանար, ես կուզենայի այն երեքը մնար, բայց ինչ որ էլի նոր բան լիներ։ Допустим, եթե լինի հետաքրքիր սիտկոմ կամ հետաքրքիր ինչ որ նախագիծ, մեծ սիրով поучаствую в этом, եթե դա լինի ինձ հետաքրքիր, որովհետև եղել է, որ ոչ հետաքրքիր է եղել։ Հասկացա։ Մաշան նաև շատ մոտ է իր թեմայով իմ նախագծի ֆորմատին։ Մաշի մոտ հյուր են գալի նաև այն մարդիկ, երգիչ, չգիտեմ, հանդիսավար, կազմակերպիչ, ովքեր որ առիթների հետ կապ ունեն։ Մաշան ամենաանմիջական կապն ունի։ Երգիչ չի ամեն օր առիթների մեջ, այսպես ասած, վարում է և երգում է, նաև դու վարում ես հարսանեկան հանդիսություններ։ Եվ հիմնականում ես գիտեմ, որ Մաշային նախընտրում են, երբ որ նա հենց ռուսերեն է խոսում։ Այո, ես հայերեն ընդհանրապես չեմ խոսում, ու շատ անգամներ եղել է, որ հրավիրել են, որ հայերեն վարեմ, ես ասում եմ ոչ։ Спасибо за предложение, но нет։ Եթե ես ինձ լավ եմ զգում ռուսերենի մեջ, ես երբեք ոչ տեքստ եմ գրում, ոչ ինչ որ տեքստ եմ սովորում, ես ռուսերենի մեջ այնքանով լավ եմ ինձ զգում, որ կարողանում եմ չպատրաստվել։ Հա, ոնց որ մենք։ Նույն թեման է։ Մաշ, մի հարց էլ։ Դու հարսանեկան հանդիսությունների ժամանակ վստահ եմ, նորմալ նաև հետևում ես, թե ոնց են քեֆ անում մեր ժողովուրդը։ Փոփոխություն կա, թե մենակ թե մի քիչ ուտենք, խմենք, լավ քեֆ անենք, թե ինչ որ տենց մի տեսակ էն չի քո աչքին։ Դե մի տեսակ էն չի, ու մենք գիտենք ինչի համար է։ Տենց, я бы хотела, чтобы, конечно, было иначе. Но иначе не получится. В ближайшее время точно не получится. Я бы не хотела затрагивать тему политики, потому что если я начну, я не закончу. Вот, это очень больная для меня тема. Но есть тост, и ты прекрасно знаешь, какой это тост, который раньше мы не произносили, а последние несколько лет мы начинаем любое мероприятие с этого тоста. Հա։ Ու դա տենց ինձ թվում է, հույսով եմ, ցմակ կլինի այդ, սենց որ գնաց։ Շատ լավ։ Մաշ, եթե դու մեկ օրով լինես երկրի նախագահը, Не дай бог։ Օրինակ, ոնց ես պատկերացնում քեզ, կստորագրես, կշռայլես, ինչ կանես։ Я бы не хотела быть на этом посту. Я знаю людей, которые больше подходят. Знаю точно. Причем эти люди никогда на этих постах не были. Вот эти люди, которые меня окружают и которые являются настолько людьми, которые любят эту страну, любят этот народ, и от которых я не буду ждать подлости и предательства. А что касается себя, я, наверное, бы отменила бы очень много законов, в первую очередь. Այդ էի սպասում։ Да, отменила бы очень много законов. И, к сожалению, может быть, прости господи, посадила бы в места не столь отдаленные определенное количество людей. Հասկացաք, հենց որ դրեց Մաշան իր, այսպես ասած, թեկնածությունը, իմացեք ով ոնց պիտի ընտրի էլի իրան։ Շատ հեռու, չէ, հեռու չէ, в общем, չէ, ճիշտ եմ ասում, երևի, հեռու բան եմ պատմում, որ Մոսկվայում Օլիմպիադան էր 1980 թվին, բոլոր скажем так, неприятные элементы, будь то, прошу прощения, проститутки и вот, там, не знаю, бомжи и так далее, их отсылали за 101 километр, чтобы гости столицы не видели вот эту массу людей. Так вот, за 101 километр я бы отправила огромное количество людей. Ինձ թվում է մեր եթերը շատ հաճույքով նայելու է Սոնյա Դիլանյանը։ Привет, Соня. Շատ լավ։ Մարշ, ես ուզում եմ իմանալ դու որպես հոբելյար ինչպիսին ես։ Տեսակներ ասեմ, ընտրի։ Կինը, ով ամիսներ առաջ կազմակերպում է ծննդյան օրը, կին, ով չի սիրում է, ուսանում է այդ օրը, եւ կին, որ կոլեկտիվ, ընտանիք մի բան կանի, էլի։ Մեկուսանալ երևի թե չէ, մեծ միջոցառում երևի թե չէ, բայց արեցի մեծ միջոցառում, որովհետև կլոր Ահա, տարելից էր։ Տարի, այո, դրանից։ Вот, սիրում եմ մոտիկների հետ հավաքվել, հա, նշել, так, в узком кругу любимых людей. Но просто узкий круг не получается, потому что любимых людей достаточно много. Շատ լավ։ Մարշ, ես քեզ համար մի քանի բլից հարցեր ունեմ, որը հիմնականում տալիս եմ բոլոր կանանց։ Ես ուզում եմ առանց մտածելու պատասխանես։ Գնացինք։ Քեզ որ ծաղկին ես նմանեցնում։ Կակաչ։ Սև թե սպիտակ։ Սև։ Դառը թե քաղցր։ Եթե սուրճ դառը, մնացածը քաղցր։ Սուրճ թե թեյ։ Թեյ։ Կոկտեյլ թե կոնյակ։ Կոկտեյլ։ Փող թե սեր։ Ասա։ Любовь к деньгам։ Վերջացավ։ Քաղաք թե գյուղ։ Քաղաք։ Ֆիլմ թե ներկայացում։ Ներկայացում։ Հոգեբանի թե ընկերուհու մոտ։ Հոգեբան, չէ, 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 չէ։ Ընկերուհի։ Շատ լավ։ Ամառ թե ձմեռ։ Ամառ։ Ոսկի թե արծաթ։ Ոսկի։ Նախընտրած կենաց։ За здоровье родных людей։ Հայկական թե այլ խոհանոց։ Ոյ, հայկական։ Դու Աստծուց հիմա շատ շնորհակալ ես լինում, թե խնդրում ես նաև։ Շնորհակալ եմ։ Եթե չլինեն կինն ու գինին, ինչ կլինի, Մաշա։ Скучно։ Հաստատ։ TV թե հեռախոս։ Հեռախոս։ Եվ վերջին հույսով երկար չես մտածի։ Նախընտրած հեռուստահաղորդավարուհի։ Հաղորդավարուհի։ Այո, ես ուհին հաստատ շեշտում եմ, բայց որ մտածում էլ են նեղվում եմ, Մաշո։ Слушай, какие сволочи, естественно, ответ один. Մարիա Մաթևոսյան։ Չացավ։ Մաշ, մենք ունենք օրվա հոբելյարներ։ Ֆորմատը նախագծի թեթև արդեն պատկերացում ունես։ Գիտես, կներես, ես նաև իմ հյուրերի փոխարեն որոշում եմ իմ նախընտրած երգը երգեն ինձ մոտ տաղավարում։ Ես պաշտում եմ, երբ որ դու երգում ես։ Спасибо. Եվ հիմա ես իմ նախընտրած երաժշտությունը, բնականաբար երգը շատ շուտով կմիացնենք, Մաշան կերգի, Մաշ, դու երգում ես այդ երգը։ Բայց ես ուզում եմ դու տեսախցիկին նայելով նաև շնորհավորես և կանանց, և օրվա հոբելյարներին։ Я с большим удовольствием поздравляю всех тех, кто родился сегодня, 1 апреля. Я понимаю, что вы очень счастливые люди, потому что вы родились в такой прекрасный день, день смеха и радости. И я желаю, чтобы вот именно этого смеха и радости в вашей жизни было очень-очень много. И чтобы, если у вас будут какие-то слезки, то эти слезки были тоже слезами радости. С днем рождения! Մաշ, ես քեզ համար նվեր ունեմ մեր գործընկերոջ կողմից։ Դու հայկական ապրանքանիշների ծանոթ ես։ Այո։ Վիստոս ապրանքանիշը բացառապես կանանց համար է։ Խնամք։ Ես ուզում եմ դու անպայման մեր նվերը վերցնես Վիստոսի կողմից, օգտագործես, ինչու ոչ, նաև Մաշ, Ինչը ծանր է։ Հա, բավականին։ Կարձագանքես, տեսնեմ ինչքանով ես հավանել։ Անպայման։ Այս շատ հետաքրքիր ու շատ հաճելի պահ էր։ Обожаю подарки, я же женщина։ Այո, իսկ այսքանից հետո հարգարժան հեռուստադիտողներ, մոտ եք նստում, ձայնը բարձրացնում եք, որովհետև հատուկ ձեզ համար երգում է հենց ինքը մեծն Մաշա Մատվեևան։ Я хочу быть последней женщиной, окончательной, заключительной, не уболтанной, а обвенчанной ясным светом твоей обители. Добрым утром и тихой пристанью, и сводящим с ума желанием. Я хочу быть контрольным выстрелом и последним твоим призванием. Не умею я жить на меньшее, что ты смотришь в глаза так пристально. Я хочу быть последней женщиной, просто женщиной и единственной. Не умею я жить на меньшее, что ты смотришь в глаза так пристально. Я хочу быть последней женщиной, просто женщиной и единственной. Я хочу быть твоими крыльями, этим легким надежным бременем. Я хочу быть твоими былями в рамках времени и безвременно. Я хочу быть последней женщиной, окончательной, заключительной, не уболтанной, а обвенчанной ясным светом твоей обители. Не умею я жить на меньшее, что ты смотришь в глаза так пристально. Я хочу быть последней женщиной, просто женщиной и единственной. Не умею я жить на меньшее, что ты смотришь в глаза так пристально. Я хочу быть последней женщиной, просто женщиной и единственной. Не умею я жить на меньшее, что ты смотришь в глаза так пристально. Я хочу быть последней женщиной, просто женщиной и единственной. I wish that I could turn back the hands of time and watch us together, you and me. I wish that I could erase all the things I said to you. Watch us together, you and me. Այն աշխարհում, որտեղ ապրում է նա, բացասական ոչ մի զգացմունք չկա։ Այն երկնքում, որտեղ փայլում է նա, հաստատ միակ արևը հենց ինքն ա։ Ամենա, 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 նա, ամենա, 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 նա, ամենա, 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 նա, ամենա, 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 նա, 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 նա։ Ամենաերջանիկն է, սիրուն աղջիկը իմն է, իմ ապրելու առիթը, իմ աղջկա տաք սիրտն է։ Ամենաերջանիկն է, սիրուն աղջիկը իմն է, իմ ապրելու առիթը, իմ աղջկա տաք սիրտն է։ 42 on ice. I got my baby looking nice. We don't care about the price. If we gonna live life, then we gonna live it right. Yeah. Roll up the doja, keep her composure. No need exposure, already told ya. Let's keep it kosher. Yeah. Ամենա, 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 նա, ամենա, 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 նա, ամենա, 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 նա, ամենա, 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 նա, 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 նա։ Ամենաերջանիկն է, սիրուն աղջիկը իմն է, իմ ապրելու առիթը, իմ աղջկա տաք սիրտն է։ Ամենաերջանիկն է, սիրուն աղջիկը իմն է, իմ ապրելու առիթը, իմ աղջկա տաք սիրտն է։ Ամեն ինչում տեսնել սիրունը, Yeah. լինել կյանքի ուրախությունը, All I gotta do. Սրտում պահել սիրո սիրուն կյանքին։ And it's over. Don't pee for the pain. Flying by myself through the rain. G5 stunning, but for who? The whole point is be next to you. And next to you, ain't nobody better for me. I love it when you write love, love letters to me. Kiss it with a red lipstick stamp. When I'm home, shorty, take it like a champ. Ամենաերջանիկն է, սիրուն աղջիկը իմն է, իմ ապրելու առիթը, իմ աղջկա տաք սիրտն է։ Ամենաերջանիկն է, սիրուն աղջիկը իմն է, իմ ապրելու առիթը, իմ աղջկա տաք սիրտն է։ Ամենաերջանիկն է, I'll get you anything just to put a smile on your face. Իմ ապրելու առիթը, իմ աղջկա տաք սիրտն է։ Ամենաերջանիկն է, Some shoes, a bag, and a body by Gavami. Իմ ապրելու առիթը, իմ աղջկա տաք սիրտն է։ Yeah. Saro! Super Psycho.